Ուզեի մի հատ հարց ունեի։ Այսքան տարի ինչի համար չէիք գալի մեր եկեղեցի, չէ՞ որ էս երկար տարիներ Չեք հրավիրում։ Պետք է հրավիրեք, չէ՞ որ եկեղեցի ղեկավարեք, պետք է այստեղ գայեք, ամեն տարի պետք է Բազմաթիվ անգամներ ինձ որպես Վարչապետին են տարի, դուք մի հատ Ես մեկ պարոն Բաքոյանի հետ նախորդ հանդիպումներ մեկի ժամանակ, երբ որ ինքը ես երևի մոտ ազգային ժողովում ելույթ ունեցա, դա շատ կարևոր հրավիրեց։ Ես այս հրավիրեցի աշխատանքային հանդիպման և ասացի, որ ես կարծում եմ, որ մենք իրար հետ ապրում ենք, բայց բավարար չափով չենք պահում մեր ավանդույթները և այլն և այլն։ Եվ ես խնդրեցի պարոն Բաքոյանին, ասացի, եթե դա ընդունելի կլինի մեր համայնքի համար, որովհետև այնուամենայնիվ ես չեմ համարում, որ ես կարող եմ առանց հրավերի գալ մտնել տաճար, որովհետև սա սրբավայր է և մարդկանց զգացմունքների հետ, մանավանդ որ ցավոք մենք իսկապես շատ չենք ճանաչում, պետք է հաշվի նստել, և երբ որ հրավեր ա եղել, առաջին իսկ պատեհ առիթի դեպքում ես այդ հրավերը ընդունել եմ, որովհետև երբ լիներ հրավերը, այդ հրավերը ես կընդունեի։ Բայց չէ՞ որ դուք Հայաստանի Այո, ես առաջին, կներեք, ես առաջին վարչապետն եմ Հայաստանի ղեկավարը, որ այցելում է, և դա էլ ա շատ։ Ես մտածել եմ, որ եթե մինչև հիմա այդ չի եղել, կարող է համայնքի ցանկությունն ա դա, որ Մի հատ այսպիսի հարց տամ, անկեղծ կպատասխանեմ, պարոն վարչապետ։ Սա կապված է ուղղակի ընտրությունների հետ, թե ուղղակի զուտ պարոն Բաքոյանի բարձրացրած հարցից հետո որոշեցիք որ գալ։ Գիտեք ինչ, մենք ընտրություններում միշտ եզդիական համայնքի մեր սիրելի քույրերի և եղբայրների կողմից շատ բարձր վստահությամբ քվե ենք ստացել։